Bardzo Sireli hayrın hakisi ner? Online prüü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 ü
inanan takılıyı çıkar, jurnalım çıkar, kodem kalkı çıkar. Yang. Amon, Lafik, Amon Kek. Hay, hambalim meka. Hambalı ta ta ta. Hangis nesti teğet, hangis? Hangis? Undergind, hangis nesti teğet? Hangis, hangis Arnold? Hangis, hangis? Hangis? Ես ձեր մերկությունը լավ եմ տեսել և երբեք չեմ գայթակղվել։ Սպասի, չվագես, ես հնստեմ։ Ես սիրում եմ իմ տունը, իմ կահույքը։ Աշկի սրանել, են մեպելի ծեխի շեվն է տաշըն։ 2015-23-ին ժամը երեկոյան սրբադասման արարողության ավարտից հետո երեկոյան Երևանի Հանրապետության հրապարակում տեղի ունենալու համերգ արտնացեք հոգիները, System on Down Rock խմբի Հայաստանի Հանրապետության հուսալության խմբարությանը դար 5 է, Պաշտավաճ Հայաստան հուսալությանի երկուտ է, Մարդ էլ կա կոմպից գլուխ չի հանում, բայց գլուխն էլ կոմպից չի հանում։ Ասվեմ այդ տղա մերը ասելով, եթե էկզելը չի ընդունում, որդ մծրու։ Ես իմ։ Բարի գոնձես։ Բայց ունենք այն ինչ։ Այեր է գոյանքրուս։ Այս սա իրական կաղկի կլոբա լոտվիկ։ Գյուրն արաստեի աշխատամ։ Չէ, ստեղ չի աշխատամ։ Իպա ասիր կլուբն աշխատամ, հալա։ Նարա կարողա գիտես տեմ էր կեղի պես մի կլուբ կա։ Երևան տեղ մինիմում մի 4-5 կլուբ կա։ Նարա կաղաք ուրի շարա, ծապամա, ծապամա արա։ Բախիս տե եկան, որ գյուրն արաստե չի։ Ստե իմ մետ լախա պապան ախամ։ Հարա պապան ուրի շարա, ախապամարա, ախապամարա։ 100-ից 90 խպեմ, 80-70 թե 60 էտա, ինչքան ուզես այնքան խպենք։ Աշխատում եմ աշխատում, աշխատանք չեմ գտնում, դրա համար էլ գողություն եմ անում, ավարամ Աղբնան ջան ծուխըտ խուրս, ռիտա շանս է զազիս մորս Ախ պլան ջան ծուխըտ խուրս, ռիտա շանս է զազիս մորս Մերս կասի ջղայն հորս, հերս կտա վերջին օրս, ավարամու